ոչինչ չունեք մտածել, ինչո՞ւ թուրքերը մտածեն պատերազմի մասին։ Շատ վատ եմ գնահատում, էլի ստորագրած պայմանագիրը 20 տարի խախտում են։ Էս է խնդիրը։ Իսկ վերջին ակտիվացումը ինչու՞ էր պայմանը։ Վերջին ակտիվացումը էլի իրանցով էր պայմանով, նախարար, երևի թե իրենց նախարարն է, էլի գլխապտույտների մեջ է դա։ Բայց թող իրանք մտածեն պատերազմի արդյունքի մասին, իրանք թող մտածեն, որովհետև եթե մի բան եղավ, 7 ռայոնն են տալու։ Խաչատրյան, դուք երկրապայի անդամ եք, վերջին օրերին ազատամարտիկներն էին մեկնում ռազմաճակատ, դուք